Շատ բաց հարց եք տալի, որովհետև ես ինքս մնում եմ այն համոզման, որ շարժումը կարող է հաջողության հասնել, եթե լինի քաղաքացիների կողմից զանգվածային աջակցություն։ Այն ինչ հիմա է, իհարկե սա զանգվածային չի կարող անվանել, ցավոք սրտի։ Իհարկե 1-2 հազար քաղաքացիներ կան, բայց ես այլ դերի պարագայում եմ տեսնում այդ լուծումը։ Իհարկե դրական եմ գնահատում այն, որ տարբեր լուրեր կան, որ մարզերում ևս ինչ-որ ակտիվություն կա, դա ևս շատ լավ է, հրաշալի է, որ մարզերում այդպիսի ակտիվություն կա, բայց ցավոք սրտի երևանցիներն են դեռևս քնած։ Իսկ ի՞նչ պիտի արվի այդ առաջարկի մասով։ Գիտեք, կազմակերպիչները, գիտեք, քաղաքացիական դաշտի ներկայացուցիչներն են, իրենք պետք է որոշեն, թե ինչ են ցանկանում կատարել, ինչ քայլեր են ցանկանում անել, այդ թվում նաև բանակցել, թե չէ, բայց ես կարծում եմ լուծումը միասնության և քաղաքացիների մեծ մասնակցության մեջ է։ Եթե այդ երկու գործոնները կա, ամեն ինչ կարծում եմ նորմալ կլինի։ Ոչ, ուրեմն պետք է տեսնենք զարգացումներին։ Իսկ խելամիտ քայլը ամեն դեպքում իշխանությունների կողմից ո՞րը պիտի լինի։ Մենակ ուղղակի բանակցել։ Չէ, բնականաբար պահանջներ կան։ Փոխզիջման տրամադրությունը իշխանությունների կողմից, իհարկե հնարավոր է դրան հասնել։ Իհարկե ոչ։ Հասնել հնարավոր է, նորից եմ կրկնում, եթե քաղաքացիների թիվը շատ մեծ լինի, այդ փոխզիջմանը հասնել հնարավոր է, բայց մյուս կողմից էլ քաղաքացիների երևի մի մասը ինչ-որ պահանջների հետ երևի կապված խնդիր ունի, որ չի մասնակցում։ Թեև սոցիալական այդ բողոքը կա, բայց երևի թե այլ պահանջներ էլ են սպասում։ Ուստի և հնարավոր է, որ ոչ այդքան ակտիվ մասնակցություն այդ պահին նաև դրա հետ է կապված։ Բայց ցանկացած պարագայում կա քաղաքացիների ընդվզում, ուրեմն և մենք այդ քաղաքացիների հետ միասին պետք է լինենք։ Շնորհակալ եմ։